Շարունակում ենք թողարկումը, Վանաձորում դանակահարություն է տեղի ունեցել, 16-ամյա պատանին տեղափոխվել է հիվանդանոց, նրա վիճակը գնահատվում է կայուն, ծանր։ Դեպքի հնարավոր մանրամասները ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Մարտի 15-ի երեկոյան 21:00-ի սահմաններում ծայրահեղ ծանր վիճակով Վանաձորի բժշկական կենտրոն տեղափոխված երիտասարդը վիրահատվել է։ Այժմ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Հիվանդանոց ընդունման պահին 1999 թվականին ծնված Զորի Փիլոյանի մոտ առկա է եղել որովայնի ձախ կեսի կտրած ծակած թափանցող վերք։ Վիրահատությանը միաժամանակ Վանաձորի բժշկական կենտրոնի երկու վիրաբույժ է մասնակցել։ Հիվանդը շտապ վերցրել է վիրահատության, որի ժամանակ պարզվել է, որ վնասված է հաստաղին, ստամոքսը, բարակաղու և հաստաղու միջնդերքը, ներքին արնարություն։ Վիրատությունը անցել է նորմալ, հիվանդը տեղափոխվել է հետագա բուժումը շարունակելու համար ռեանիմացիոն բաժանմունք։ Բժիշկների բնորոշմամբ հիվանդի վիճակն այս պահին գնահատվում է կայուն ծանր։ Ներկայում հիվանդին մայրաքաղաք տեղափոխելու կարիք չկա, նա ստանում է համապատասխան բուժօգնություն։ Վանաձորի բժշկական կենտրոնի մասնագետներն անում են անհնարին է հիվանդի կյանքը փրկելու համար։ Դեպքի արդիվ Լոռու մարզային քնչական վարչությունում նյութեր են նախապատրաստվում։ Ձեռնարկված քնչական գործողությունների և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Զորի Փիլոյանը մարմնական վնասվածքներ ստացել է Վանաձոր քաղաքի Նալբանդյան երկրորդ նրբանցք 14 տան փակում։ Դեպքի վայրի զնության ժամանակ հիշալ հասցի է բնակիչ Սերյան Մկրտչյանը, հայտարել է, որ հայհոյանքներ տալու պատճառով դիտողություն է արել իրենց տան բակում հավաքված մի շարք երիտասարդների, որի ընթացքում նրանցից մեկը ոտքով հարվածել է իր կրծքավանդակին։ Դրանից հետո գնացել է տուն, իր հետ վերցրել դանակ, վերադարձել վիճաբանության վայր և դանակով հարվածել երիտասարդներից մեկի որովայնին։ Դեպքի վայրի զննությունից հետո Սերյան Մկրտչյանը հանցագործություն կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժին և հանցագործության մասին հաղորդում տվել։ Առողջական վիճակի վատ տարածման պատճառով, սակայն, վերջինս տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն։ Նրա մոտ ախտորոշվել է կրծքավանդակի փակ կոտրվածք, աչակողմյան հետ տրավմատիկ հեմոպնևմոթորակս։ Նախաքննության ընթացքում դժոխ է ճանաչվել և հարցաքննվել Զորի Փիլոյանը, արգրավել են վերջինիս և Սերյան Մկրտչյանի հակուսները, նշանակվել են դատաբույժ բժշկական փորձաքննություններ, կազմվել է հանցագործության բոլոր հանգամանքները պարզելու համար համատեղ ձեռնարկվելի քնչական գործողությունների և օպերատիվ հետախուզական միջոցառումների պլան։ Սերյան Մկրտչյանի նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել ստորագրություն չհրանալու մասին և վերջինս գործի վերաբերյալ տվել է ցուցմունք։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի և 113-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Նախաքննությունը շարունակվում է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Տրոյա Կրեդոն շարունակում է ներկայացնել օրվա շնորհավորանքն ու օրվա գեղեցիկ սեռի ներկայացուցչին։ Սիրելի մայրեր և քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ, անգնահատելի է կնոջ դերն ու նշանակությունը մեր երկրի զարգացման ու առաջընթացի գործում։ Կանայք հատկապես մեծ ներդրում ունեն նաև առողջապահության ոլորտում, ուստի շնորհավորանքի ու բարեմաղթանքի ջերմ խոսքեր եմ հղում մարզի առողջապահության ոլորտի մասնագետ կանանց, որոնց ամենօրյա ջանքերի շնորհիվ կարողանում ենք առավել բարձր որակի ծառայություններ մատուցել մեր հասարակությանը։ Սիրելի կանայք, ցանկանում եմ ձեզ առաջընթաց ու հաջողություններ և վստահեցնում եմ, որ ամեն բան արվում է, որպեսզի դուք գնահատված լինեք և աշխատեք ավելի լավ պայմաններում։ Այդ նպատակով վերջին տարիներին մի շարք համայնքներում կառուցվել կամ նորոգվել են առողջապահական հիմնարկներ, իսկ մարզկենտրոնում շարունակվում է բժշկական կենտրոնի ու դրանից ծննդատան կառուցումը, որն ինչ խոսքի տեսակի մեջ մարզում բացառիկ է և շահագործումից հետո զգալի դերակատարություն կունենա ողջ մարզի համար։ Սիրելի կանայք և աղջիկներ, ցանկանում եմ բարօրություն և, որ ամենակարևորն է, առողջություն բոլորիդ, ընտանեկան ներդաշնակություն, երջանկություն։ Շնորհակալ ենք, որ կաք, շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ ունենք ձեր շնորհիվ, և առանձնահատուկ շնորհակալություն մեր տատիկներից ու մայրերից եկած հայ կնոջ կերպարը պահպանելու համար։ Միշտ ժպտացեք։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյան։ Ես ներկա չունեմ իմ անցյալը։ Անցյալն է հարուստ։ Արփիկ Սահակյան կնոջը և Արփիկ Սահակյան մանկաբույժ ինֆեկցիոնիստին դաշիրում բոլորը գիտեն։ Աշխատել է 1959 թվականից ուղիղ 56 տարի։
Փրկված բազմաթիվ կյանքեր ու երկու անգամ վաստակավոր բժշկի կոչում։ Մեկ կապակցության մեջ տեղավորվող այս կենսագրությունը չունի ոչ մի կին։ Նրա կյանքի ուղիղ 70% անցել է բժշկական կենտրոնում։ Այս ամենը պատկերացնելու համար պետք է պատկերացնել նաև մարդկային կյանքի գինը, որի համար կինը վճարել է իր ավելի կարևոր հարստությամբ՝ ընտանիքով։ Ես շատ եմ աշխատել, գիշերցերեք եմ աշխատել, 4 երեխան հետս, երեխեքը մեծը պահում էր երեխաներին, որ ես կարողանամ աշխատանքի գնալ։ Նույնիսկ նրանք սովորեցին ճաշել։ Հիշում եմ, ինքան բան եմ հիշում։ Երեխաները ճաշ եփել սովորեցին, ասում է Սահակյանը, նա նաև պատմում է, որ երեք տղան ու մեկ աղջիկը հաճախ ծածուկում փսփսում էին, մայրիկի տրամադրությունը լավ է, ուրեմն հիվանդների վիճակը ևս լավ է, եթե ոչ, ապա փոքրիկները միանգամից ենթադրում էին, որ ծանր վիճակում գտնվող հիվանդ կա, սա նշանակում էր, որ մայրիկին պետք է հանգիստ թողնել, չծանրաբեռնել նրան երեխաներին հատուկ հոգսերով։ Մայրիկը ավելի կարևոր բանի մասին է մտածում։ Ես ինքս եմ ռազմամ, ոչ թե երկու եմ, ես երկել չգիտեմ, մռմռում եմ, մեկ էլ տեսնում, որ պազեց մեկը մյուսին, ասավ, գիտես ինչ, մաման երկում ա, ուրեմ Պելագյան լավ ա, Պելագյան էլ ծանր հիվանդ ա, իմ ծանր հիվանդ ա, Պելագյան լավ ա, հետո վազելով եք ասի, մամա Պելագյան ոնց ասեցի լավ ա։ Ու այսպես մարդկային մի ամբողջ կյանք, այսպես մինչև հիմա, թեև կինը մեկ տարի է չի աշխատում, նրան մարդիկ հանգիստ չեն տալիս, դիմում են ամենատարբեր հարցերով ու ակնկալում փորձառու բժշկուհու օգնությունը, այսպես էլ երեխաները ճաշ եփել սովորեցին, բայց արդյոք երեխաները միայն ճաշ եփել սովորեցին, բնավ ոչ։ Դու արտակի մաշինին չես պատի։ Ընդեղ նստի, իրանք եթե հարց կտան, ես կտան։ Եթե Սահակյանի ամուսինը չգար ու չհուշեր ամենակարևորը, կխոսեին տան պատերը, կխոսեր տան անհաշտ խաղաղությունը, կխոսեին իրերն ու անգամ լռությունը կխոսեր, բայց կինը համեստորեն հարցի էր սպասում, որ պատմի իր ամենակարևոր կոչման մասին։ Մայրիկի մանկին, աղոթիր Աստծուն և ճանապարհը, դու ինձ ծնել ես, որ ես պաշտպանեմ իմ հողն ու ջուրը և իմ մայրենի, ճամփաթուր դու ինձ, թեև ես գիտեմ, որ գնում եմ մեծ փորձության, դու հպարտ եղիր, եթե չլնեմ ու հետ չկամ ես, օրհնիր մայրաբար, իմ Անուշ մայրիկ։ Անուշ մայրիկին ասված, հետո Անուշ մայրիկի դողացող ձեռքերով կյանք ստացած այս խոսքերը հատված էին Ձոն նվիրված որդուս բանաստեղծությունից, որի հեղինակը Արփիկ Սահակյանն է։ Հիրավի նա, ինչպես յուրաքանչյուր հայկին, որդուն լույս աշխար էր բերել, որ պաշտպանի մեր հողն ու ջուրը, իսկ աղոթել, աղոթում է մինչև օրս, մայրաբար օրհնել, օրհնում է մինչև օրս։ Արտակը մի օր տուն մտավ ու իրեն պատմեց, որ եղնիկների ջոկատում բժիշկ չկա, պետք է մեկնի, կյանքեր են վտանգված, պետք է հայրենիքին ծառայել։ Արտակը չէր եկել, որ ինձ հարցնի, ասում է կինը, նա եկել էր, որ օրհնություն ստանա, եկել էր, որ տեղեկացնի, որ մոր օրինակով հանուն մարդկային կյանքի թողնում է տունն ու գնում, որովհետև պետք է, այդ օրից անցել են երկար տարիներ։ Այսօր ամուսնու դողացող ձեռքերում արտակի լուսանկարն է, իսկ կնոջ շուրթերին Ձոն նվիրված որդուս բանաստեղծությունը և հպարտություն, որ երեխաները, բացի ճաշ եփելը, հայրենիքին ու մարդկանց ծառայել սովորեցին։ Կրակոցներ ուշքին պայթյուն, հետո իջավ քարտուցում, առաջադրանքը կատարված է, արցունքը մել մեր պարքաստում, նամակվել ձերպես էր այրում, ախ չգիտեք ոնց էի ուզում ապրել։ Կյանքս կտամ հայրենիքից, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ, Վարդայաց կբարի ժպի, վերջին խոսքեր պատիվ ունեց, բիբլիական մասիսի պես, դուխ միշտ խիզախ այոց սպանեց, պատիվ ունեց։ Ահա կնուջ ամենակարևոր կոչումը, սիմվոլի մայր, բժիշկ զոհված ազատամարտիկ Արտակ Խաչատրյանի մոր հարկի տակ հյուրեր հաճախ են լինում,
Դիանա Մարտիրոսյանը նրանցից մեկն էր։ Նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերությանը Լոռու Մարսպետարանի կանած միամսյակի կապակցությամբ անակնկալի եկավ նաև Արփիկ Սահակյանը։ Խաղարկության արդյունքում կնոջը բաժին հասավ Արայ Խանութ-Սրայի կողմից տրամադրված նվերը՝ արդուկ։ Շնորհավորանքներն ընդունելուց հետո Սահակյանը շնորհավորեց հայ կանանց միամսյակի կապակցությամբ։ Ուզում եմ, որ մեր կանայք, որ շատ աշխատասեր է և խելացի, գնահատվեն պետության կողմից։ Շնորհավորում եմ բոլորին, ցանկանում եմ առողջ երկար կյանք։ Իսկ ինչպես գնահատել անգնահատելին, ինչպես, ինչ գնով վճարել որդեկորույս մորը։ Ավարտված է կանանց միամսյակի 10-րդ օրը, առջևում է ևս 20 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարկյաններ Անձեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադան ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 18-ից հերեկը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Լեռնային և նախալեռնային գոտիներում թատ ձյուն, հովտային գոտիներում անձրև, երեկոյան կողմ առանց տեղումների եղանակի կանխատեսվում։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 18-ից հերեկը կնվազի 5-ից 7 աստիճանով, 19-ից 20-ը նույնքանով կբարձրանա։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, սպասվում են տեղումներ ձյան տեսքով, սնդիկի սյունը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան տաքություն, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 7 աստիճան տաք, ժամանակ առ ժամանակ հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, սպիտակում ձյուն է կանխատեսվում, Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Առավոտյան առանց տեղումների եղանակի կանխատեսվում, երեկոյան կողմ հնարավոր են տեղումներ ցնախարն անձրևի տեսքով։ Մարսկենտրոնում գիշերը սպասվում է 1 աստիճան տաքություն, սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 9 աստիճան տաք, Վանաձորում հնարավոր են տեղումներ ցնախարն անձրևի տեսքով։ Երևանում մարտի 18-ի ցերեկը 19-ի գիշերը 21-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Մարտի 18-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 1 ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի են M10 ավտոճանապարհի Վարդանյանց Լեռնանցքը և M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածը։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։